ավարտվեց ընտրությունները, որտեղ ընտրողների մոտ 50% ձայնով հաղթող ճանաչվեց Քաղաքացիական պայմանագիրը, իսկ մնացած ձայները որպես ընդդիմություն, հա, կանցնեն ուրեմն Ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը եւ կարծես թե Բարգավաճ Հայաստանը։ Ես մաղթանք ունեմ որպես քաղաքացի, կառավարությանը մաղթում եմ, որ ինչպես խոստացվել է, մենք ապրենք խաղաղ երկրում, աճող, զարգացող երկրում, ընդդիմությանն էլ մաղթում եմ, որ ստեղծի շատ ուժեղ ընդդիմություն, որ պահանջի, այսպես ասած, որ այն ինչ որ կառավարությունը խոստացել է, իրականացնի։ Մեզ ժողովրդիս էլ մաղթում եմ, որ դադարենք միմյանց վիրավորել, նեղացնել, հայհոյել և նմանատիպ բաներ, որովհետև այդ ամենը միայն փչացնում, ճնշում, նեղացնում է մեր ազգին։ Ես ուզում եմ, որ մենք մոտ այս տարիների ընթացքում իրականում տեսնենք խաղաղ, ուժեղ, բարգավաճող, հավեսով երկիր։